փոխեք Երևանում։ Գիտեք, երևի ես էլ կասեի, որ կանաչ տարածքները շատ քիչ են, հատկապես հիմա երբ փոքրիկ ունենք, բարիքը շատ զգում ենք, կոնկրետպես Երևանի մի մասը կազմում է թաղամասը, իսկապես շատ ծառազիով, շատ խոշոր է շատ։ Կապված թե էկոլոգիական հարցերի հետ, թե կանաչ տարածքներ, թե բակային տարածքների կարգավորում, թե նույնիսկ անվտանգություն արդեն ցավոք սրտի, հա։ Կուզեի հին Երևանը տեսնել, ճիշտ ասած, ավելի իմ համար ավելի սրտամոտ, ավելի համահունչ մեր բնավորությանը, մեր վարքագծի, մեր մենտալիտետին, ճիշտ ասած հիմա ավելի լավ է Երևանը, գեղեցիկ է, բայց ամեն դեպքում ինձ դուր չի գալի, այդքան հոգի հարազատ չի։ Կարելի ոչ, որովհետև քիչ են մարդկեքը ու ավտոբուսները ու լիքն են։ Երևանում փոխեմ երթևեկության կողմերը։ Ցանկանում եմ, որ ավելի մաքուր լինի քաղաքը, այդքան մնացածը շատ լավ է։ Ինքան ուրանում այդքան բաց չէ, կարելի է նորություններ ունենալ, բայց չեմ կարող ասեմ ինչ։ Երևանում կարթու կանոնը առաջին հերթին շատ բան կա փոխելու, ճիշտ ասած։ Գնացողն է։ Դա ավելի չի ղեկավարությունը չի կարող։ Շատ բան կփոխի Երևանը։ Օրինակ մաքրություն չի։ Մաքրությունը, կրթությունը։ Փոխեք Երևանում։ Հողոցային մաքրությունը, բարեկարգում, մաքուր լինի Երևանը։ Ծխախոտները չեն գողի վաճառը։ Հարցով կարպեների հյուրանոցների գումարը մի քիչ իջացնեմ ու ավելի կձևավորենք Երևանը, կանաչապատենք, որ տուրիստներ ունենք, հաճելի մի ունես, կփոխենք Երևանը։ Դեթա ամեն ինչ։ Երևանում ինչ կփոխեմ, ռեգավարությանը։ Ընդհանրապես մարդը փոխի։ Որ լավ լինի։ Սենց շարունակեն լավ չի։ Ընդերել մեր հայերը այդ են ասում, մինչև Հայաստանը չփոխվի, կարգավորությունը դիկա ժողովուրդը մեր հետքան չի։ Սկսված ռեգավարություն։ Իմ քաղաքը սիրում եմ, սենց ոչ մի բան չեմ ուզում փոխեմ, ուղղակի թող մարդիկ իրանց մեջ փոխեն այդ մռայլ վերաբերմունքը, անտարբերությունը, սառնությունը, որ ամեն բանի կողքով անտարբերը սառն են անցնում։ Հաճելի կներ, որ բանապարներին թեկոս կայրերից տեղադրվել լիքը ավտոմաներ, որ մարդիկ կարող ունեին ուտել ինձ։ Ոխե ես հենց արագաչափերը։ Ինձ ամեն ինչն է դուր է գալի Երևան։ Պրոստը մարդու տեսակից է գալի, էլի մարդը ասենք ամեն ինչից սովոր է ողոքելու, ամեն ինչից դուր գալու, բայց մարդուց է էլի գալի, պետք է հարմար ես, նույնն է կարա Ռուսաստանում էլ լինի, էլի չսիրես Ռուսաստանը, էլի ողոքես։ Մարդին ինքնին պետք է փոխի, ոչ թե քաղաքը, ինչքան է ողոքես երկրից, երկրի ղեկավարներից, մեկա փոխը դու ինքդ ես, իրենք քո մասին չեն մտածի, դու իրենց մասին չես մտածի, դա մարդ պետք է ինքդ քեզ փոխես։ Եթե ուտյան կանոնները ճշտեն, գայ եթե արագաչափեր, կամերաներ, այդ հոտ գծեր, որ 15 մետր է սարքել են, հիմա 30 մետր, դեմիտ մեքենան չաթել է, թե ծիպարտանս ես, այդ գիտը տրոր ես, այդքան գիտը տրորում է, 5000 դրամ վրա ստրապազարի։ Ոչի ամար։ Երևանում առաջ հերթին կուլտուրա, մակարդակի կխմյանը, որ սիգարետ ծխրեք, եթե ինչ կսեմ մեկ է։ Առաջին է դա։ Դե ոչ չեն ասում, ամեն ինչ է, որը պետք է վայելի, ասեմ մեր ազգը, հայ ազգը վայելի, ամեն լավ բանը պետք է վայելի, այն բանը, որը պետք է մարդուն։ Երևանում փոխելու ինչ կա, մենք ջրամատակը, որ ապրում ենք, ուզում ենք ամեն ինչը, ոչ թե ամեն ինչը, ինչ որ մեզի հասնում է, մեր չարչարվող ժողովրդին ինչ որ հասնում է, ենի էժանացնեն, որ կարնակ մենք ապնենք, հոշակները ժամանակին տան, վարցերը մուծենք, կախան կապնենք։ Կփոխեի օրինակ տրանսպորտի երթևեկությունը։ Նարոտ, ես
самое главное. Вдруг никакого понимания нет. Это одно. Второе. Те, которые сейчас в данный момент сидят во главе Армении, там нет хорошего, ничего не будет. И никогда. И ни в другом, ни в одном другом государстве все равно одно и то же. Власть. Прежде всего власть. Надо менять. Тогда может народ спокойно может жить своей жизнью. Я Ереван, окей, меня и мои санитаракан вичак, это мир кагаки. Я зовати хайрем, чавотаны. Санитарям апрумы менак. Менак. Я кпухе агачин, это мир кагаки вичак. Мир кагаки вичак, чавотаны.